Բարև բոլորին, այսօր մենք խաղում ենք Radmir RP, նույնինքը հասել է օնլայն 9-րդ սերվերում և այսօր ցույց եմ տալու աշխատանք նորեկների համար, որ կարելի է արագ աշխատել գումար և գնել իրենց համար առաջին ավտոմեքենան։ Ես հիմա փակագծերը չեմ բացի, ինչ աշխատանք է, կգնամ, կհասնեմ տեղ ու այդ վաղ կբացեմ փակագծերը, թե ինչ աշխատանք է մեզ սպասվում։ Այս գործի համար մեզ պետք է մետալ էսկացել, որը կարող եք գնել ցանկացած 24/7 խանութից և լապտկա ու շատ բատարեկը տիպը նրանք էժան բաներ են, երևի ամբողջ երրորդ կկազմի մի ամենաշատը կկազմի 60,000 ու մետալ էսկացելն էլ ինքը չի պրծնում, չի ջարդվում, միշտ մնում է։ Ու այդ աշխատանքն է մետալը իսկացելը, բայց մետալը իսկացել պետք է աշխատել միայն X2 կամ X3 օրերին, որովհետև սովորական օրերին ձեզ տալիս է շատ քիչ մետալ ու շատ հազվադեպ է հանդիպում։ Ես ստոպ տամ ու կմիանամ այն ժամանակ, երբ որ կհավաքեմ շատ մետալ կամ լինեն շատ ռեդկի իրեր։ Ուրեմն մենք հավաքեցինք 220 կիլոգրամ մետալալոմ ու շատ ռեդկի իրեր։ Հիմա ուղևորվենք մետալալոմ ծախելու տեղը ու միանամ։ Ուրեմն մենք հասանք մետալալոմ ծախելու տեղը, հիմա փորձ տենանք ինչքան է։ 154,000, շատ լավ է։ Հիմա գնանք անտիկվար ծախելու տեղը ու նորից միանամ։ Ու չմոռանաս լայքը դնես ու բաժանորդագրվես ալիքին։ Ուրեմն մենք հասանք անտիկվար ծախելու տեղը, հիմա ինչ ունեմ, չունեմ ծախեմ ու ասեմ մենք ինչքան այսօր վաստակեցինք մետալիսկացելից։ Ուրեմն մենք աշխատեցինք 126,000 ռուբլի, իրար հետ կազմում է 280,000 ռուբլի, ինձ թվում է նորեկների համար շատ լավ է, որպեսզի գնեն իրենց առաջին ավտոմեքենան։ Դե ինչ, այսքանն է պատրաստել այսօրվա համար, հաջողություն։